Էլի ինչ-որ բան կա, որ ուզում ես ասել, չես ասում։ Ուղղակի չգիտեմ, ասածս ոնց կընդունես։ Մարին հիմա մտածում է, որ իր հարազատները իրան խաբել են։ Մար, լավ, ստեղ նստելով ինչ ենք փոխելու։ Կարող է դուրսը պտի գիշերենք։ Եթե դու ուզում ես գնա, ես չեմ նեղանա։ Գժվեցիր, աղջիկ ջան, ես ուր կգնամ առանց քեզ։ Ուրեմն ընդունի որոշումս։ Զանգի տես, Հուսիկ քեռուդ էլ կանչի, թող թոռներին հավաքի, գամ միանա խրախճանքին, ինչ ա եղել, բոլորս միասին կապրենք։ Տես, նայած ոչ հավես ունեմ, ոչ սիրտ, էլի դու շարունակում ես, Լիզա։ Հա, շարունակում եմ, որովհետև ինձ քո բարեկամներից ոչ ոք չի հետաքրքրում։ Հիմա փողը տանք տանեք ձեր տերերի հետ ծանոթացնեք, թե գնանք այնտեղ իրանց հետ հախուհաշիվ անենք։ Թռանք։ Ինչի՞ դու նորից հայտնվեցիր ու ամեն ինչ քանդեցիր, կասես։ Ես մենակ մի բան գիտեմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Տես, տանջ, ես քեզ խոստանում եմ։ Ինչու ես զանգել։ Ես մենակ մի բան եմ ասում։ Երեխես ինձ ների։ Մենակ ների։ Հետո մեկը գա, Շոկ ջան, չմտածես։ Ինքն է Արտաշի շեֆը։ Ո՞ր մեկը։ Այն մեջտեղն է։ Եղավ ապես։